Հայարակելական եկեղեցին երեկ նշեց աստվածածնի վերափոխման տոնը, որը ևս մեկ անդրադարձ էր հարության խորհրդին, երկնային արքայությանը և Քրիստոսով փրկությանը։ Մեր եկեղեցու ծիսակարգի համաձայն տաղավարտոնին հաջորդող երկու շաբթին մեռելոց է ննջեցյալների հիշատակության օր։ Բոլոր եկեղեցիներում մատուցվում է պատարակ, որի ընթացքում հոգեհանգստյան կարգ է կատարվում։ Քահանան աղոթքներով խնդրում է տիրոջից, որ նա բոլոր ննջեցյալների հոգիներին հանգստություն պարգևի և ողորմություն անի։ Մայրաթորում պատարակ մատուցեց Տեր Տերենիկ Աբեղասահակյանը։ Մարդիկ գերեզմաններ այցելելուց առաջ մասնակցեցին Սուրբ պատարակին, աղոթեցին իրենց ննջեցյալների հոգիների համար։ Ննջեցյալի համար օգտակար են ոչ թե ճոխ թաղումներ և ավելորդ խոսքերը, այլ աղոթքը, որ իսկապես սրտանց բարձացում է առաստված, նրանք պարզապես ժամանակավորապես մեզանից հեռու են, որովհետև մենք իբրև քրիստոնյաներ հավատում ենք, որ ինչպես որ մեր Տերը երրորդ օրը հարություն առավ, այնպես էլ մենք բոլորս մեկ օր հարություն ենք առնելու։ Հոգևորականները նշում են, որ հավատացյալի պարտքն է մեռելոց օրերին ոչ միայն գերեզման գնալ, այլև եկեղեցում հոգեհանգիստ պատվիրել։ Մինչև պատարակի սկիզբը ննջեցյալների անունները փոխանցվում են պատարակիչ քահանային։ Հոգեհանգստյան արարողության ժամանակ քահանան բարձրաձայն ընթերցում է այդ անունները և աղոթում նրանց հոգիների հանգստության և խաղաղության համար։ Խնդրում է Աստծուն ներել ննջեցյալների կամա և ակամա գործած մեղքերը ու նրանց հոգևոր երանություն շնորել։ Շատ հետաքրական է հայոց լեզուն, որ մենք օգտագործում ենք ննջեցյալ բառը, այսինքն մի մարդ, որը ննջած է, քնած է, իսկ քնածը վստահաբար մեկ օր պետք է արթնանա։ Եվ այդ մեկ օրը պիտի լինի վերջին դատաստանի ժամանակ, երբ Տերը իր փառքով պիտի գա դատելու կենդանիներին և մեռելներին։ Ինչպես նշում են եկեղեցականները, քրիստոնյաներին հնարավորություն է տրված աղոթքով օգնելու ննջեցյալներին, քանի որ հանդարձյալ կյանքում նրանք այլևս ապաշխարելու հնարավորություն չունեն։ Սուսաննա Պետրոսյան, Վարդգես Մանուկյան, Եկեղեցական կյանք։ Ռաֆին Միլանի Սուրբ 40 մանկունք եկեղեցում է ծառայում։ Բուրվարակիր է։ Հաղպատիվանական համալիր է եկել Իտալիայի թեմում հոգևոր սպասավորություն իրականացնող հայր Թովմայի հետ։ Չեմ գիտեղը La prima volta sono stato in Armenia. Առաջին անգամ ես եկա իբրև զբոսաշրջիկ, երկրորդ անգամ իբրև ուխտավոր եմ այստեղ։ Երրորդ անգամ չգիտեմ ինչ ծրագրեր կլինեն, բայց միշտ ցանկություն ունեմ վերադառնալու։ Իտալահայ երիտասարդի ամենամեծ ցանկությունը հայերեն սովորելն է։ Ասում է Միլանում արևմտահայերեն են խոսում, բայց իրեն ավելի շատ դուր է գալիս այն հայերենը, որով Հայաստանում են խոսում։ Այս հարցում Ռաֆին ոչ միայն հայ Սուրբն է օգնում, այլև Իտալիայում սովորող հայ երիտասարդները, ովքեր ակտիվ մասնակցում են համայնքային ու հոգևոր կյանքին։ Թովմա Վարդապետ Խաչատրյանն ու այս երիտասարդները Միլանի հայ համայնքի ատենապետ Ոստան Անդրեասյանի ֆինանսական աջակցությամբ են աղպատում։ Նրանց են միացել նաև Մայրաթորի քարոշչական կենտրոնի երիտասարդները։ Ուխտավորները եկել են բարեկարգելու վանքի տարածքը։ Այս ուխտագնացությունը բացառիկ էր Սուրբ Էշմիածնի քարոշչական կենտրոնի Եկաքշինեսուկ ծրագրի շրջանակներում, որովհետև Իտալիայի երկրորդ առաքելական համայնքի, Բոլոնիայի հայ համայնքի հովանավորությամբ իրենց որոշ անդամների խորհրդի նախագահի, համայնքի նախագահի ուրեմն անմիջական մասնակցությամբ է նաև տեղի ունենում, և մի տեսակ Հայաստան Սփյուռք միասնության ինչ-որ մի արտացոլում է, մի արտահայտություն, որ շատ մեծ ուրախություն է մեզ համար։ Ուրեմն սրանով նաև փաստում է, որ Սփյուռքի մեջ կան ուժեր, կազմակերպություններ և առաջին հերթին հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, որ գործում է իբարս մայր Հայաստանի։ Հաղպատիվանահայրը հայ առաքելական եկեղեցու երիտասարդ քահանաներից է։ Տեր Ղազար քահանա Թորոսյանի սպասավորության մեկ տարին էլ դեռ չի բոլորել, բայց Տեր հայրը համայնքում մի շարք նախաձեռնություններ է կյանքի կոչել։ Նպատակ ունի համայնքի ղեկավարության հետ համատեղ սեպտեմբերին գյուղի օրը տոնել, խաչվերացին էլ եկեղեցուց դուրս բերել Քրիստոսի խաչապայտի մասունքը, որ պահվում է Հաղպատի Սուրբ Նշան եկեղեցում։ Այդ օրը հաղպատում հավատացյալները Սուրբ Մասունքին դիպչելու և օրհնություն ստանալու հնարավորություն կունենան։ Տեր հայրն ուխտավորներին ծանոթացնում է վանքի պատմությանը, ճարտարապետությանն ու այն նշանավոր վանականների կյանքին, որ ապրել ու ճգնել են այստեղ։ Առաջի անգամ եմ այստեղ, շատ հաճելի է, շատ բան իմացա
չգիտեմ, եթե սա չլիներ, ես երևի թե չգայի, էլ չծանոթանայի։ Սա ինձ համար նաև էքսկուրսիա էր, քանի որ ծանոթացա իմ երկրի պատմական և հոգևոր արժեքներին, սա նաև իհարկե հոգևոր աճի համար է, քանի որ վերջերս քրիստոնյա դարձա և ես սկսնակ եմ, կարելի ասել։ Երեկոյան ուխտավորները հավաքվում են վանքի արդեն բարեկարգ բակում և հրաժեշտ տալիս տերհորը։ Վերցնում են նաև ձեռնոցները, որոնք հաջորդ ուխտագնացությանը դարձյալ պետք են գալու։ Եկայշին ես ցուկ ծրագիրը դեռ կշարունակվի։ Աստղիկ Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Շուրջ 6 տարի առաջ Տեր Տաճատավակ Քահանա Դավիթյանի օրհնությամբ և աջակցությամբ եկեղեցասեր երիտասարդների խումբը գրեթե այս կազմով նախաձեռնեց առաջին ուխտագնացությունը դեպի մեր երկրի հեռավոր հնավայրեր։ Հայաստանի, Արցախի և Ջավախքի տարբեր գյուղերում կազմակերպած արշավները, հոգևոր ճամբարները և ուխտագնացությունները մեկ նպատակ են հետապնդում՝ երիտասարդ մասնագետներին ծանոթացնել մեր երկրի տարբեր տարածաշրջանների պատմամշակութային կոթողներին, ինչպես նաև հնարավորություն են տալիս շփվելու և համագործակցելու տեղի երիտասարդների հետ։ Օգոստոսի 15-ին Աստվածածնի վերափոխման տոնին ուխտավորների խումբը Տեր Տաճատի ուղեկցությամբ այցելեց Տավուշի մարզի սահմանամերձ Բերդ քաղաքի նորակառույց Սուրբ Հովհաննես եկեղեցի։ Տոնական պատարագին խորանը զարդարված էր խաղողով, որը Տավուշ աշխարհի խորհրդանիշն է։ Եկեղեցին բոլոր տոնական օրերի նման լի էր հավատացյալներով, այդ թվում և զինվորներով։ Պատարագիչն էր Բերդի Սուրբ Հովհաննես եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Արամ քահանա Միրզոյանը։ Նրա խոսքով մոտակա զորամասերի հրամանատարները ամեն կիրակի կարգապահ զինվորներին ուղեկցում են եկեղեցի պատարագին մասնակցելու և հաղորդություն ստանալու, իսկ շաբաթվա մյուս օրերին Բերդի և տարածաշրջանի հոգևոր առաջնորդն ինքն է այցելում զորամասեր։ Այստեղ դեռ պատերազմը ցավոք չի ավարտվել Շամշադինում, և Շամշադինեցին ավելի լավ գիտի զինվորի հարգը, դերը և նշանակությունը, քան որևէ այլտեղ։ Բոլոր առիթներին մենք ենք զորամասում ներկա, մեր եկեղեցական բոլոր տոներին զինվորներն են ներկա, մենք կարծեք մի ամբողջություն ենք և հոգևորը և մեր ուժը այսպես ներդաշնակ կարողանում ենք ընդհանուր մեր երկրի սահմանները ամուր և անառիկ պահել։ Տեր Արամը ծննդով սահմանամերձ Չինարի գյուղից է։ Նա մեծ հոժարությամբ է ստանձնել քահանայագործությունը այս կողմերում, քանի որ հրաշալի ճանաչում է Տավուշ աշխարհի շինականին, նրա հոգսերն ու բնավորությունը։ Բերդ քաղաքի Սուրբ Հովհաննես եկեղեցի նոցվել է անցյալ տարի Խաչվերացի տոնին։ Տեր Տաճատավակ քահանա Դավիթյանն առաջին պատարագիչն է եղել այս եկեղեցու և այսօր էլ քարոզով դիմեց հավատացյալներին։ Քրիստոնեական եկեղեցիները, այդ թվում հայարաքելական եկեղեցին, հիմնված են Քրիստոսի սիրո վրա։ Եվ դա է քրիստոնյայի համար վահանը արտաքին վտանգներին դիմակայելու համար։ Արտաքին թշնամուց առավել մեզ սպառնում է անտարբերությունը, որը պետք է թոթափել ու զինվել սիրով, այնպես ինչպես Տերը սիրեց աշխարհը, ինչպես Աստվածածինը սիրեց միածնին, ինչպես Քրիստոս մարդուն, իր քարոզում նկատեց Տեր Տաճատը։ Պատարագի ավարտին կատարվեց խաղողորնեքի արարողություն։ Հոգևորականները Աստծուց խնդրեցին, որ բոլոր այգիներն ու որդատունկերը առատ լինեն և հեռու պատուհասներից ու փորձանքներից։ Ուխտավորները օրհնված խաղողը ճաշակելուց հետո ուղևորվեցին քաղաքի հայտնի Սորան ազգային այգի, որտեղ Բերդի և Հարակից համայնքի բնակիչները տոնում էին հատապտղի և մեղրի փառատոնը։ Մեծ թվով ֆերմերներ արդեն գտել են իրենց շուկան, այսինքն Տավուշի, կարելի ասել հատկապես Շամշադինի տարածաշրջանի բնակիչները բավականին հեռու լինելով շուկայից, գրեթե այստեղ շուկայական հարաբերությունները չեն զարգացել, սակայն այսօր արդեն բնակչության մի մասը, հատկապես գյուղատնտեսության զբաղվող, սպասում են այս փառատոնին և գրեթե մի տարի պատրաստվում են, որպեսզի այսօրը բերեն իրենց արտադրանքը։ Տավուշցիները տաղավարներում ցուցադրում և վաճառում էին իրենց ձեռքով աճեցրած վերքն ու բարիքը, երեխաների քաղած մոշը, մորին, հապալասը և հաղարջը։ Աստծո տված բարիքներ ասա, որ մեր ժողովուրդը պետք է սա հաշվի առնի, պետք է կարողանա գնահատել և օգտվել այս բարիքներից։ Սա մեծ ողորմություն է մեր Աստծուց, հատապտուղ է։ Անցած տարի մի քիչ անփորձ էի, մեծ ուպակով կեքեի արել, մեծ փաթեթավորում։ Մի քիչ դժվար ծախվեց, անցանոթ պտուղ էր, միջև ներկայացնում էինք, միջև բացատրում ենք։ 10-15 տաղավարներում շրայլորեն ներկայացված էին մեղրի տարբեր տեսակներ։ Բերդի մեղվաբույծները երկար տարիներ են զբաղվում այս գործով։
յուրաքանչյուրն ունի համեղ մեղր ստանալու իր գաղտնիքը։ Տարվային եղանակին, երբ ծաղիկներ չկան, սպիտակուցային կեր չի լինում, մեղվաբույծները մեղվին կերակրում են կովի կաթով և ձվի դեղնուցով։ Նայած տարիկա գոհացնում են մեղուները մեզ, տարերկա չեն գոհացնում, արդեն բնությունից է կախված։ Մենք ամեն դեպքում գոհ ենք։ Սա պարավակարի մեղվի արտադրությունն է, հիմնականում անտառի փեշից եկած սահմանի վրի մեղուներ են արտադրել։ Հիմա առաջ անգամ ենք մասնակցում, շատ հաճելի էր, շատ լավ մթնոլորտ։ Միջոցառման կազմակերպիչներ Տավուշի հոգևոր վերածնունդ հիմնադրամը, որի գործունեության նպատակն է նպաստել մարզի հոգևոր արժեքների վերածննդին։ Այս տարածաշրջանում շատ խիտ ու մաքուր անտառներ կան։ Մենք ուզում ենք շեշտը դնել հատապտղի հավաքման և արտադրությունների զարգացման վրա, որպեսզի մարդիկ այս տարածաշրջանում կարողանան աշխատել և գումար վաստակել, ասում են կազմակերպիչները։ Շատերը Շամշադինի մասին լսում են միայն կրակոցների սահմանային միջադեպերի ժամանակ, ու պետք է իմանա, որ Շամշադին ունի նաև ներկայանալու այդպիսի հնարավորություններ, ու ամենակարևոր խնդիրը տուրիզմի զարգացումն է իհարկե։ Այստեղ կան մի շարք պատմամշակութային վայրեր, որի մասին Հայաստանում ոչ մեկ չգիտի, նույն ինքը Տավուշ բերդը, Վարագավանքը, Խորանաշատը։ Մի արարողություն է, որտեղ մարդիկ իրենց բերք ու բարիքով վաստակածով ուրախանում են այսօր Մարիամ Աստվածածնի օրը, օրհնվում են, իրենք վստահություն, ինքնավստահությունը իրենց բարձրանում է, իրենք հյուրընկալում են շատ մարդկանց։ Իսկ մեկ բարիքից օգտվեց։ Այո, ահա, դեպտի օգտվեմ, դեպտի շրջեմ։ Տոնավաճառն ուղեկցվում էր ուրախ երկու պարով, ներկային համայնքի ղեկավարությունը, հոգևոր դասը, բազմաթիվ հյուրեր հանրապետության տարբեր մարզերից ու քաղաքներից։ Տոնական օրվա ավարտին հոգևորականները Տավուշի թեմի նորընտիր առաջնորդի Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի գլխավորությամբ կատարեցին խաղողորնեքի արարողություն։ Աստվածամոր խորհուրդը շատ մեծ է մեր իրականության մեջ, հետևաբար մենք կուզենք, որպեսզի մեր Աստվածամայրը իր բարեխոսությունը միշտ պահի մեր երկրի վրա, անհատապես թե հավաքականապես։ Երկրորդ այսօր Բերդի տարածաշրջանում արդեն 4-րդ տարին է, որ տեղի ունենում այս մեղրի, հատապտուղների և խաղաղորդության այս մեծ իրադարձությունը, որը կոչում ենք փառատոն։ Պատճառը նաև ինչ-որ ձևով Աստվածամոր տոնը սոցիալականացնելն է, հասարակության մեջ մտցնելն է, միևնույն ժամանակ նաև նպաստելու, որպեսզի տարածաշրջանի ժողովուրդը կարողանան իրենց ունեցած ապրանքները գյուղատնտեսական ներկայացում կատարել, ոչ միայն գյուղատնտեսական, այլ նաև երիտասարդական կազմակերպություններ կան զանազան կա, որոնք իրենց ձեռքի արվեստի գործերն են ներկայացնում, եւ նաև միջոց է, որպեսզի այդ մարդիկ կարողանան իրենց արտադրանքը իրացնել։ Օրն արդեն թեքվում էր։ Երևան մեկնելուց առաջ ուխտավոր երիտասարդների խումբը Տերտաջատի ուղեկցությամբ հյուրընկալվեց Տավուշի թեմի առաջնորդարանում, Իջևանում։ Շատ հարազատ է մեզ համար Բերդ քաղաքի եկեղեցին։ Մենք առաջին ուխտավորներն ենք եղել այդ եկեղեցու անցած տարի։ Այս տարի ևս որոշեցինք խաղողորնեքին այցելել և ևս մեկ անգամ հաղորդ լինել Սուրբ Պատարագին։ Մեր հարազատ դարձած եկեղեցում արդեն։ Հրաշալի միջոց են երիտասարդների համախմբման համար։ Մի տեսակ միասնական ուժ եմ այստեղ տեսնում, այստեղ լույս եմ տեսնում այս ամենի մեջ, ինչպես յուրաքանչյուր ուխտագնացություն մենք այսպես մի նշանաբան ունենք դեպի լույսը, դեպի հավատը, դեպի սերը, եւ այդ լույսը, սերը, հավատը լցվում է մեր մեջ, մենք միասնական ենք դառնում, իսկ միասնականությունը մեր ազգի համար հզոր ուժ է։ Առաջնորդ սրբազանը բարձր գնահատեց նախաձեռնությունը, հատկապես Տեր Հոր նախանձախնդրությունը երիտասարդների հոգևոր և ճանաչողական կրթության հարցում։ Նա հորդորեց առաջիկայում ուխտագնացությունները ծրագրել հատկապես հեռավոր գյուղեր և համայնքներ, որպեսի հաղորդակից դառնան սահմանամերձ համայնքներում իրենց տունն ու սահմանը պահող գյուղացու հոգսերին և մտահոգություններին։ Երիտասարդներն էլ իրենց հերթին պատրաստակամություն հայտնեցին արձագանքել թեմակալ առաջնորդի նախաձեռնություններին և սատարել իրենց հնարավորությունների սահմաններում։ Կերապես օրտնյալ երանելի օրմա անցուցեք։ Մենք հիմա Երևան պիտի անցնենք որպես մատնավոր ճանապարհ, բայց նաև հոգևոր ճանապարհով պետք է ասենք իսկապես վերանորոգված ենք այն դեսիլկով, ինչ որ Աստվածածինը ունեցավ իր զավգին Հիսուս Քրիստոսին քրկել իր սիրտին մեջը և դալ աշխարհին։ Լիաննա Չիչակյան, Գարեգին Պապոյան, եկեղեցական կյանք։
Գևորգյան հոգևոր ճեմարանում տեսչական և դասախոսական կազմը ամռան այս շրջանում գրեթե չի հանգստանում։ 20-որից էլ քիչ ժամանակ է մնացել ընդունելության քննություններին։ Որոշ ուսանողներ էլ պատրաստվում են վերաքննության, և ճեմարանի մի քանի լսարաններ այժմ ծանրաբեռնված աշխատում են։ Լսարաններից մեկում ճեմարանի դիմորդների համար սարկավակները հայոց լեզվի, գրականության և հայոց պատմության դասեր են անցկացնում։ Նախորդ տարիներին քննական խորհրդատվությունը դասախոսներն են անցկացրել, բայց այս տարի տեսչությունը պատասխանատու գործը սարկավագներին է վստահել։ Ճիշտ է, մեր առջև դրված խնդիրը զուտ քննությանը պատրաստվելն է, սակայն մենք նաև քննում ենք պատմությունը, փորձում ենք զարգացնել ուսանողների մոտ վերլուծական կարողությունները, փորձում ենք ծանոթանալ, թե ովքեր են մեզ մոտ եկել, ովքեր են մեր դիմորդները, ինչ կարողությունների տեր են և ինչ միջոցներով նրանք կարող են զարգացնել իրենց գիտելիքները։ Ինչքան էլ մինչև կոնսուլտացիաներին մասնակցելը մենք պարապաս լինենք, սովորած լինենք, բայց կոնսուլտացիաներին մասնակցելով մենք հասկանում ենք, թե կոնկրետ մեզենց ինչ է պահանջվում։ Բացառիկ հնարավորություն է, քանի որ այս պայմանները մեզ հնարավորություն են ընձեռում քննություններին լավ պատրաստվել։ Քննությունները լավ անցնելով մենք ընդունում ենք Գևորգյան ճեմարան, որը կարելի ասել մեր բոլորիս մոտակա նպատակն է։ Ճեմարանի մեկ այլ լսարանում ծիսագիտության դաս է։ Այն ուսանողներն, ովքեր չեն հաղթահարել ավարտական քննությունները, հնարավորություն են ստացել նորացնել իրենց գիտելիքները և ևս մեկ անգամ հանձնել քննությունը։ Մի քանի ուսանողներ հիմնականում թերացել են հայոց պատմության, հայոց լեզվի և գրաբարի դասերին։ Նրանց հետ լրացուցիչ պարապում են դասախոսները։ Այս պահին ճեմարանը 56 դիմորդ ունի, իսկ Հարիջի Թրբանջյանը ծայարանը 17։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Թրբանջյանը ծայարանում ուսանելու համար դեռ շարունակում են դիմումներ ստացվել, մարաթոնի հոգևոր կրթական հաստատությունների տեսչությունը որոշել է ընդունելությունը երկարաձգել մինչև սեպտեմբեր։ Աստղիկ Հակոբյան, Գարեգին Պապոյան, Եկեղեցական կյանք։